Հուլիսի 2-ին տեղի ունեցած Լուսին Ալեքսանյանի հարսանեկին ներկա էր նաև Արման Հովհաննիսյանը։ Թերևս երկիչը այս տարիներին արտաքնապես բավական փոխվել էր, վերջին ելույթներում նկատելի է, թե որքան է նիհարել։ Արմանը երբեմն իր սոցիալական էջերում ցույց է տալիս, որ ակտիվ մարզվում է, և հավանական է, որ հենց այդ մարզումներն են արդյունք տվել։ Առաջարկում ենք դիտել երկչի ելույթը և մի քանի էլ լուսանկար։